Կերամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Ռոմն է, ռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել և կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամա Մարացի, այս տարի բոլոր ճանապարհները տանում են Ռոմ։ Albert Tour, միջպետական լիցենզավորված կանոնավոր ուղևորափոխադրումներ, հարմարավետ, անվտանգ եւ բարձրակարգ ավտոբուսներով յուրաքանչյուր չորեքշաբթի եւ կիրակի օրերին հետեւյալ ուղղություններով. Երևան, Ռոստով, Վորոնեժ, Լիպեցկ, Մոսկվա, Երևան, Վոլգոգրադ, Սարատով, Սամարա, Ուֆա եւ հետադարձ. Հասե աշտարակի խճուղի 1 կոտորակ 1. Գեր, որ տղամարդու պես փոր ունենաս։ Բայց իմ համար փոր ունենալ է տղամարդկություն չի։ Տղամարդն առանց փոր, ոնց որ տունն առանց մեբել։ Ապեր ուզում եմ իրենչոյի համար ֆլեշմոբ կազմակերպեմ ու դուք ինձ պետք եք։ Չէ, բլե կարող էլ նա մեզ սուրբ օջախի մեջ գլուխը 5 մասի բաժանը։ Ֆլեշմոբ ես ուզում, ես քո համար մի թույն ֆլեշմոբ կկազմակերպեմ։ Արախ վերես ինչ եք անում։ Այսօր նաս լավ պարտի կար, ընկերուններով պիտի գնանք։ Պարտի? Ահա, սիրում եք։ Այո, իհարկե, պարտին իմ մշտական հաճախելու վայրն է։ Մենք էլ աղջիկներով հաճախ ենք գնում, դե լիցքաթափվում ես տրամադրություն բարձրանում ա, մի խոսքով լավ ա։ Այո, գիտես որն եմ սիրում, ին հայ աղջնյակներ կան է, որ ինքնամորած խմում են ու պարում են ենց գժական, են որը մի հատ ես դեպքի ականատես եղա, ես գյադուն, ասմեմ գյադուն, ես աղջնյակին թվում էր, թե ջրերը տվել են, հա ուզում էր համ վեր պարելու վաղտ, հե։ Չէ, ես ընկերուհիներս չենք խմում։ Այ, այստեղ կանգնեք։ Այստեղ լավ է։ Հա, շատ։ Մերսի ձեզ շատ, ու կներեք, որ ձեր ժամանակից խլեցի։ Դու ժամանակակից աղջնյակ ես, թոքու խլածը ժամանակ էլ, ազի ժամ։ Դե լավ, պակա։ Բայգին։ Իվետ, իվետ։ Շատ ուշացա։ Չէ, նորմալ է։ Սելիք ու կազմակերպասներ։ Դուք իրար ճանաչում եք։ Չէ, այս անգամ իմ կազմակերպացը չէր։ Հետո լասմես պատրաստ եմ ամուսնանալ։ Դե աղջնյակին օգնեցի բերի ասրիս, թե ինչ վետը։ Չէ, շատ լավ բան ես արել, ես շատ ժամանակակից աղջիկ եմ, նորմալ եմ նայում այդ ամեն ինչին։ Համեմ ենք իրար հետ չենք, իսկ եթե իրար հետ չենք, այդ նշանակում է, որ ես ազատ տղենյակ եմ։ Ճիշտ ես ասում, գնացինք։ Ուր, պարտի։ Հա, պարտի։ Լավ կտժես։ Անպայման։ Ես չգիտեի, որ ինքը քո ընկերնան։ Եթե ինքը թողեց, որ ես պարտի գնամ, ուրեմն իրոք նեղացել ա։ Ասավարուշ։ Ի՞նչ։ Բայց ինչ որ բան էիր, չէ՞ ուզում ասեիր։ Սով ասեմ չես հավատա։ Մելի սոված եմ։ Արուշը արդեն լուրջ ա։ Պապա տա նավս է։ Չէ, ոչ թե նավս էլ ա, ինձ թվում ա ինչ որ բան ա գցել ճաշիդ մեջ։ Որ շատ ուտեմ։ Ուհ, որ իր ուզածի պես փոր ունենաս։ Ես գնում եմ ստնից։ Հա դե այդ պարզա, դու միշտ էլ գնում ես ստնից։ Եթե պարզվա, որ հաստատ տենց բան կա, ես գնում եմ ստնից, ուրեմն հաստատ։ Դե վաղը անպայման կպարզենք պապայի արածնա, թե չէ։ Դե ոնց պետք է պարզես է։ Քո իր կերակուրները կփոխեմ։ Բայց դա ամեն դեպքում գնա մի բան գցեմ, չէ՞ բերանաս։ Գնա։
Ya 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 xorovatsa şad labane jan tuy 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 arants gini anham bane vay tuy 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 yezer janin mernem erexek jan yezer kanki qurban ay anushik jan baban ima knas kli bales chnats ima rusastanum djvare rejamin knen che ha Չգիտեմ։ Բա դու ինչ գիտես, ես կյանքին բերնեմ Անուշիկ բալա։ Արա հազիվ աչ տեսա, հազիվ շունչ տեսա ձեր հարաբերությունների մեջ, ես ձեր կյանքին մերնեմ։ Ես ձեր երկուսի ցավն էլ տանեմ։ Ալո։ Բարև ցավը տանեմ։ Բարև իմ Անուշ ախպեր։ Դե բայլոն կլես ու ժամին։ Ոնց ես խնամի ջան։ Դա ճիշտ է լսեցիր, այ ախպեր։ Բայց քանի օր արդեն խնամի ենք դառնում, չէ՞։ Երբ ես գալու Ռուսաստանից։ Դե ասեմ ինչ կան հնարավոր է շուտ արի, էլի սանց արդեն իրար հետ առածին թողել չիննում։ Ախպեր, միամիտ լավ է մոդելն էս, տեսա էլի։ Այ ախպեր, սա գործերը թող շուտ ասի։ Ակու ցավը տանեմ։ Ինչքան ժամանակից։ Երկու օրից։ Մի քիչ ուշաբ, բայց դե լավ, ինչ ասեմ։ Արի, սպասում ենք։ Եղավ, եղավ ցավը տանեմ, եղավ իմ հարազատ ախպեր։ Լավ ցավը տանեմ, արի։ Արի ախպերս։ Այ, պապան երկու օրից գալիս է իմ Անուշիկ բալա։ Այ, ինչ լավ է կարոտել էի։ Այ, աղջիկ ջան, բա որ կարոտել էիր, շուտ ասեիր, զանգեի կանչեի։ Սիրող սրտերը, այսինքն Անուշիկս եւ մխոս իրար կմիանան։ Դե միացեք, միացեք ձեր ցավը տանեմ։ Արա լավ էլի արա։ Մոխին անգամ վերքի մեջ։ Հլը բան արա, հլը հեռախոսը սան, հլը զանգի Պետրոս Մերուժանիչին հլը։ Մերուժանիչ ջան, բարյոր ցավը տանեմ, մոխիրը վերքին լավա թե վատ։ Ֆո արա, լավ պրծանք։ Մերուժանիչ ջան, ստեղ ովչի օպերացիայի եմ, սաղ կդրեք հանդետ հապել եմ, չեմ կարում հետ հապել, ցավը տանեմ։ Հա բայց ախր ես ոնց կդրեմ այդ կույրավիքը, մեռնեմ ջանի։ Ասոն կարամ օբշի սախ կարեմ, նորից ճգեմ հանեմ, էլի թե չսենց սախ լյարդա թոքա բանը սախ խառնվել է իրար, Մերուժանիչ ջան։ Ախրես ներքին օրգաններն է, որ շարժվում, դղշխկում, բան են անում, սիրտն է բանը, տեսակ լարվում եմ, էլի ցավը տանեմ, ասոն չիրնի անջատենք, հետո բանը կպրծնեմ օպերացիա, սելի կմիացնենք, ցավը տանեմ։ Արա հա հա էլի ախպերական, եկեք, էլի եկեք, մինչև ձեր գալի ես կկտրեմ, կհանեմ այդ գույրավիքը։ Լավ, լավ, եղավ, ցավը տանեմ։ Ես կգա։ Դու խաբար ես էսի որտեղից են կտրում։ Հա, այ այստեղից։ Ստեղից, հա։ Հա, ստեղից։ Բան չի գա։ Արի ժոր, արի։ Երբ հասկերան կոնֆեր։ Մի ժամ առաջ։ Հա։ Ոխեմ էլի սովածս է։ Կարո՞ղ է քիչ ես գերել։ Չէ։ Արա ես մտածում եմ։ Սրանք ճոգել են, որ ես վարուժի ճաշի դեղմեղ եմ գցում ու ամանները փոխել եմ։ Հա։ Այդ էլ կարող է լինի։ Հա, հաստատ է դա։ Արա ես ինչ անեմ այդ գյադեն մի քիչ փորքացի արա։ Խայտառական էլ էդի մի օրից։ Էլ շուշուտ չես սովածանում, չէ՞։ Չէ, իմ ու պապայի տամաները փոխել էր, չէ՞։ Ահա, ես տենց էլ մտածում էի, որ ախորժապեր է գցել։ Ախորժապեր չէ, դետի խեղտաբեր էր։ Դու լրիվ կյանք ես վարուշ։ Իսկ որ փող չունենամ։ Դե որ փող չես ունենում, մահ ես։ Տենց է պտի լրելի։ Mm-hmm.
Արոշ, այսօր մեր տուն մարդ պտակա, ինքը շատ հարգված ու ճանաչված մարդ է, ինձ էլ հոգեհարազատ աղբերակալում, ինչ կան հիշում եմ ինքը քեզ չի տեսել, այսօր պտատենա, ուրեմն ասացիս իմաստը որն է, հիմա գնացիր, մի հատ փոր դրար, ակուրատնի բան հակար ու եկար. Դու ինչ փոր այս օրից ա? Դեպիա, փոր էլի, մի հատ մութակա դրար եկար. Բայց ինչի համար? Սոփա բացատրա, հա? Դե պապան ուզում ա, որ այդ մարդը քեզ փորով տեսնի, որ կերած խմած տղու տպավորություն թողնես. Հա, բայց ես չեմ ուզում փոր դնեմ, վայ։ Բա դու ինչ ես ուզում, արա։ Ուզում ես, որ սաղ մարդիկ իմ մասին վատը խոսան, ասում եմ գնացիր փոր դրար, ուրեմն գնացիր փոր դրար, ժորիկ, տարար։ Դու պեչի տանել, ես կգնամ։ Եկար, Վարուշ, դու իզուրես ինձանից նեղանում, այսօր են մոմենտնա, որ իմ ասացով պտարնա, եղավ գյադա ջան, դե հելար, հա, հո գյադա բարի համար բատ չզգացիր, անենց իսրտե եմ ասում էլի, սատ մոտիկ չընդունես, դավայ, սոպա։ Ջոգում ես ինչ ասում։ Դավ կյանքս թուլացի։ Ոնց թուլանամ է։ Վարուշ, այդ փորը կդնես, այդ մարդը կգա կգնա կհանես։ Հա, բայց ես խի պտիր ասացում անեմ, խի։ Լավ, դե Վարուշ, մեծ մարդ համի բանա խնդրել արա էլի։ Հա, արշկական է։ Յա, Ալվար ջան, ես դու իմ օգնության կարիք ունեմ, ես ահազիշ ջան։ Բասա, մեռնում սրտիտ։ Լսի, պատկերացնում ես, ես կյաժամը չեմ կարողանում պարկինգ անեմ։ Ես մեռնեմ քո կյանքին, որ տենց ես խոսում էլ լրիվ չորացնում ես։ Ուրախա չէ տենց։ Հա, շատ զվարճալի է, Անվար ջան։ Ոբշմ ես են մարդնեմ, որ ես պարկինգ կանի քո մեքենան։ Մերսի։ Դե դուրս արի, աշխարհի ինչու ոչ, ամենասիրուն աղջիկ։ Հոգես գործից չեմ կտրում։ Նու կտրում ես, բայց դե ինձ հասնում ա, լավ ես անում։ Նենց եմ սիրում քո համարը։ Դե դու էլ նստի։ Չէ, դու կանգնացրու, որ ես գնում եմ։ Ալվար ջան, նստի, որ համել սովորես։ Հա, լավ։ Մենակ ես պարկինգի պահը չեմ սիրում։ Դե դա ոչ մեկ էլ չի սիրում, դա շատ անշնորակալ գործ ասեմ։ Մի խոսքով, պարկինգի մեջ ամենակարևորը ուրիշ մեքենաներին չխփելն է։ Ոնց որ երթևեկության մեջ, չէ՞։ Այ ապրես։ Իսկ ինչ ամես դրա համար հարկավոր, մեր մեքենայից մինիմում 2 մետր մեծ տարածք, որ հանգիստ մտնենք ու հանգիստ դուրս գանք, ճոգիր։ Հա, ու հետո ճիշտը զադնիով մտնելն է։ Դե ես հենց դրանից եմ վախենում, որովհետևս չեմ տեսնում, միտես շփոթվում եմ, էլի։ Այ, շփոթվել պետք չի, այն էլ մի տեսակ։ Ալ, վախ կյանքս եկար, պատկերացրու՞մ ես չէի կարում մի ժամ այս մեքենան պարկինգ անեի, դե զանգեցի քեզ ու ծյապիկին, արդյոք որ մեկը շուտ գա գաք։ Մի հատ դուրս եկա, առանձին խոսանք։ Դե նստի։ Ես ասում եմ, ուզում եմ քո հետ առանձին խոսամ։ Հա դե նստի, խոսենք էլի։ Այ ախպեր, դե կամ նստի կամ էլ թո պարկինգ անեմ, էլի Վարուշ ջան։ Լավ, մի հատ տենամ ինչ ասում գա։ Ալվար ջան, նստի, որ սովորես։ Հետո կխոսանք։ Չէ, հիմա պտի խոսանք։ Ուզում ա հիմա խոսանք։ Ալվար ջան, եստեղ նստա, դու իր այդ ինչ պետք ա խոսաս, ցավը տանեմ։ Պրինցիպը ճիշտ ա ասում։ Չէ, հասկացանք, բայց ինձ ինչի համար ես կանչել։ Նոր ասեցի, հիմա խես վրես մումնակ գալիս, սրան նայի։ Ալվար, սրանից հետո ինձ հանկարծ չզանգես։ Այ էս անգամ համամիտ եմ իրա հետ, Ալվար ջան, ճիշտ ասում, իրան ոչ էլ զանգի քեզ պետք չի։ Պատկերացնում ես, փոխանակ ուրախ լինի, որ ես իրան զանգում եմ, մի բան եմ ձևա տվել իրան։ Ճիշտ ես ասում, խելացի ջան, ինքը շատ անկարգապահ ծույլիկ տղա է, իր հետ գործում ես։ Գրավի ընդունում հաշված րոպեների ընթացքում։ Արման Աստղիկ գրավատուն, մենք աշխատում ենք ժամը 9:21-ը, 7 օրան ընդմեջ նույնիսկ տոներին։ Գրավը վերադարձվում է գրավի պատվերից հետո մի քանի ժամվա ընթացքում։ Արման Աստղիկ, արագ լուծում ձեր ֆինանսական խնդիրներին։
Հսցեք հեղեկրտաշատ օգոստոսի 23 կոտրակ 41-ը հրկային տեսչության շենքի դիմաց։ Ջան։ Մերսի։ Բայց ո՞նց որ կոմոդել դժվար ստացնեց։ Դե քանի իրար հետ ենք արի գնանք մի բաժակ սուրճ խմենք, հա իրար հետ։ Չէ, ես ժամանակ չունեմ։ Հա ես էլ ժամանակ չունեմ, բայց տրամադրում եմ, չէ՞։ Լավ դուրս արի։ Բանալին շուտ արա Պակա Արայելի դու արա Աղբեր գոլց կայտետ Աղբեր էտ օբեկտը պտի հմբոն աշխատասնի Որովհետև տենց պետք մարդա մեկին բան հասկացնելու համար կարող Աղբեր էս էտ չի հալցը Բա ինչն է Հասկանալի է, այդ կարգի գոնե տան տեղը իմացար, սիրուն ապը, կասար ես որել իրանց կուչում պտիկ անգները սանցկացնենք, աղպել ես անգամ, այդ աղջիկը ում ու ուզումա լինի, իմնա լինելու վերջ, մինչև վերջ գազ եմ տալու կալմի Արա մեջը վերջ, որ գազ տաս, գլուխըդ կուտ ես. Աղբել ձել նման աղբելն էլ ունեմ, ինչից պտի վախենամ։ Եսը սարի սմբուլին վեկալ եմ էլն ենք։ Արի, արի, բրամ ջան, արի տենամ։ Արի մի հատ տենակ Արի, արի տես, արի Աղբերս, լասա տենան, ոնց ես, ոնց ես, կեպ, հար, զորիք Կեպն էլ լավա, հան էլ լավա Դու են ասա, գործվել էտ ոնց առաջ էտ մա Հաբա ոնց մերն եմ ճանիտ Աղբեր, ինչքան սենց գնաց, ենքան մեր օգուտ աղբերս Էլ մի ասա, արա, մեկ-մեկ, ընենց եմ կժվում, որ ասում ենք կրիզիս Արա դու սրա կրիզիսը որն է, էլի, ապրանքդ նորմալ ծախվում է, չէ։ Իհարկե, մերնեմ քեզ, իհարկե, Զոր ջան, աղբեր դու լավ գիտես, որ արդարների համար միշտ էլ ես երկրում տեղ կա։ Այ դի ճիշտ ես ասում։ Մերնեմ ջանիդ, արա մակարոնի ցեխ եմ դրել Զորիկ ջան։ Արա չես պատկերացնի, այս ժողովուրդը այդ ինչ կրելա կրում, այդ ոնց է տանում այդ մակարոն, արա։ Որո։ Իդ մարդիկ մակարոնը ոնց են մտում։ Մի զարմացել եմ տրա վրա, գիտես։ Արա զարմանալու ինչ կա, այ Զորիկ ջան, արա սիրում է այդ անտերը, էլի։ Աղբեր, այս մեր ժողովուրդը կապված է մակարոնի հետ, էլի։ Այդ էլ ես ճիշտ ասում, հա։ Աղբեր, այս դեմի 3 ամիսը հաստատ տեղը, չէ՞, քաղաքից դուրս գալ բան չկա, չէ՞։ Չէ, ինչ կա որ։ Դեմի հատ լավ նորություն եմ ասում, հենակ բռնեմի չընկնես։ Հասա։ Աղբեր, արա տղուս եմ պսակում, չէ։ Աշկտլուս, վրամյան։ Սի մեր, սի մեր, մեր կուջանի զորջան։ Ապա, ում աղջիկ, նա։ Աղբեր, են Վասպուրին գիտես, Վասպուրին։ Արա են, որ Ռուսաստաններում գոս մոր ձանում։ Այ ապրես, այ հենց այդ Վասպուրի աղբերս։ Լավ տեղից ես բռնե վրամ ջան, ժողովրդի մասին մտածող տղա ես, էլի, հա, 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 վրամ։ Արա դե լավ գիտես, էլի, որ մեր գործն հենց այդ մտածելն է, էլի։ Վրամ, դու փեսուս տեսել ես, չէ՞։ Փեսուս հետ։ Ա, ոչ է, մոժոժի։ Էդ ես եմ մոժոժ ասում, իր այսքը կանունը վարուժա։ Մերնեմ քուջանին, ոչ եմ դեզի աղբեր, բա տղուս բանակի կեպը ինք մակարդակով հարաբար են չէ։ Աղբեր ես չէ, իսկականից լավ տղայա, լավ էր ուրախացրեց։ Հիմա մի հատ կանչեմ նորից նայա, դես ինչեր ինչ տարավ։ Վարուժ, այդ տղա վարուժ։ Վայ, վայ։ Բարև ձեզ։ Բարև, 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 Մերնեմ ջանի, բարև իմ անուշ բարեկ։
Ara, ara esis, ara esmon sametaz ara, eskare ne kayre? Ara merdim canit var uşan, esiş lısmeniz de sağ beriz ara. Te zorik zan lava na emel varan zan. Ha, tere terin kere selam. Ba? Esko canim merdim. Ara bat, Sazma gide sağ beriz. Ha, varam can. Anen sen kare, var uşan տան հետ բռնա էլի ես գոչանի հիշում ես ինչ չխոտ կա էր արա դու ոչ եմ հիշում երնեմ ջան արա ինչ չխոտ կա ծծած մը բաս շատ չխոտ կա էր դենում ես իրա բերնովա ասում որ չխոտ կա էր ես անայի մի տարի հետո դառնալու է իսկական ես ես գոչա լավ իմաստով ես էլի հա սոփաջան դու սեղանցա վարուշ ջան դու էլ նստա դու լավ ես հելեմ էլի վրանս եմ ծողծա ցավը տանեմ ասի նստա Ռամջան ինքինս բավշե պապայ ասում ուղակի այսօր քեզ տեսե մի քիչ քաշվում ա էլի շոսուր ադե քեզ մի քիչ ազատ ա էլի շատ ազատ եմ շատ դաժե չափից շատ ազատ եմ ես զգում ռամջան ես սենս ոնց որ ռամջան ես շոն պապան հատուկ քո համար է սարքը էլի Հասկացա, հասկացա. Դելա, ես գնամ չխանգարեմ ձեզ, հա? Զորի ջան, հրես դրուն ես ինչ որ ես գծե, կուտունը շիմի. Ադը, Վարամ ջան, մենք դե իրար հետ տենց հանակներ շատ ենք անում, էլի աղբերես, դու ուշադրություն մի դարձրա, հա? Դե ես զիրում եմ տենց հանակներ. Ես դա ասպես այդ մակարոնը դե սախվում է, հա? Կնաց մեջ ուրա, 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 Վարուժ, ինչի տենց բան արեցիր։ Հապա կանչելա ուրիշի մոտ նվաստ տասնում է ինձ։ Եսը տրեցի ինա դու ինձ Վրամձայի դեմն էլ հանեցի, ասացի որ ես ամեն ինչի համար էր կազմակերպված։ Ցավակցում եմ քեզ։ Հա դե ոչինչ, կարևորը ես ինձանից գոհ եմ։ Հելա ես։ Ուր։ Գործերով։ Թռար, հա։ Հավազիս գնացի։ Հենց տես մի քիչ հանգստանակ կանչես։ Որ շենքն է որը։ Աղբել ես շենքն է, այս մուտքը մտավ։ Ես քուչայիկ էլ ենք աղջկա համար, իմիշելով չէ ապը, բաբշի։ Ադա չեմ ջոգում, շալս չկա ես քուչում ադա։ Պատմիշները կորել են, երևի ծանր աշխատանքային գիշեր են ունեցի։ Ապրո ասում ես ես անգամ հետ չես կանգնելու, հա։ Հալուլ տոկոս հետ չեմ կանգնելու ապե։ Եթե դաժը այդ աղջիկը ընկեր ունեցավ, ընկերոջը շատ ցիվիլ ձևերով կհամոզեմ, ընկերուհուն ձելից կալեմ։ Ապես համոզված եմ, որ այդ աղջիկը ընկերա ունենալու։ Այդ լավագույն դեպքում ապե։ Ապե բա որ պարզվի ամուսնացած, հա։ Ձև չկա իախպելես։ Ես ամուսնացածը չամուսնացածից չեմ տալբելու։ Արա այդ ո՞նց ես տալբելում։ Լիքը ձևել կա տալբելելու ապե։ Ա օրինակ։ Օրինակ ախպել կալցոն ախպելես։ Ապե կարող է մարդը ամուսնացածա, բայց մատին կալցո չի դրել, հետո ինչ։ Հանա դե լավ էլի ախպել, խիչի երևում ախպել, որ այդ աղջիկը կին ալթեն ախպել։ Լիքը ձևել կա էլի խոսքի ախպել, դա պիտի մի օր իմ հետ ըլնեք ախպել, որ ցույց տամ։ Ո՞վ ասում ախպել, ես տենց բան չեմ ասել։ Արա ինքը չեր ասում, սմբուլիկ։ Հաստատ տենց էր ասում, հե։ Արա կարող ա մելոյ կանգնես դես հավանե կարող, հը։ Ապը հաստատ իրենը սիրալու է։ Դո չէ է ախպել, նախ և ալաշ մելոյի կնիկը վապշե իմ ճաշակով չի։ Ապը դու մելոյի կնգն ես տես արա։ Ալ ախպել նստեք գնանք էլի։ Ապը լուրջ եմ ասում, ես եթե մեզի չի վրծնում, վրսնում ապը։ Ա հաստատ ապը, դո ես խիսրան նոր եմ ճանաչում մրանգիրը։ Պրոստը մելոյից բեսամ մրսումը։ Ով ա մրսում ախպեր։ Լուլջ եմ ասում ծոմի խաթալ դլան չեմ լաղում։ Արեսի վերջի խալխի կնգան ա ուզելու, գիտես չէ։ Այ ախպել եկե գնանք էլի։ Վարուշ։ Ուր է այդ մոժոժը։ Դուրս ա եկել պապ ջան, ինչ որ բան ա եղել։ Ես դրա ականջները պոկելու եմ,
Սարկեմ դրան պեդալով ձի, վրա մի մոտ այն փորից բարձ մարձահանա, կծավ ինձ արեց խայտարակ էդ անշնորակալ գյադեն։ Պապ ջան, դե իրան էլ ա պետք հասկանալ, ախր դու անընդհատ… Ինչ անընդհատ, ինձ կոխես ցեխը հանես, հիմա վրամս տեղ ընդեղ կպատմա, կդարձնեն անիկդոտ։ Ուր ա գնացել, տեղն ասա։ Կոնկրետ բան չի ասել։ Դենը մեզ չէ խորաման գյադուն, եղավ, ժորիկ, ժորիկ ուր ես, եկար։ Մենակ զորիկ ձայի դեմ կտել այր։ Բավարամ ձյան ինչ ասեցի։ Խնդում էր, ինչ պտի ասեր։ Դրանից հետո զորիկ ձյանին տեսել ես։ Դու չէ ոնց եմ տեսը, թողը տնից թրել եմ։ Իրար միս եկել է ուտում։ Ադեմ ոնց որ ինքը տենց էլ ես։ Բալավ սրատակից ոնց ես դուս գալու։ Ադեմ մի բան կասեմ այ աղբեր։ Արա դե ճիշտ են ասում էլի, մարդ ինչ ուզում անի իր գլխի ճարը կարոմա տենա։ Ա, սկզբից ա մի քիչ դժվար է, դու մանդրից ընկնում ես հունի մեջ։ Բայց ինչի ա ուզում տեսնի որ։ Չգիտեմ, այ ցավը տա։ Էլ այ կա։ Բարև Անուշիկ ջան։ Բարև։ Ոնց ես ցավը տանեմ։ Լավ եմ, դու ոնց ես։ Եվ մենք է յորնը մերնում ջանիտ։ Ոնչ մի հատ հյուրասիր եմ։ Ոչ մի բան, շնորհակալություն։ Սովա չեք։ Չէ։ Բա թխված քեղանից ինչ կուզեք։ Ծապիկ ջան, շատ լավ ա, մերսի, դու ինչ-որ գործ ունեիր, հա, իմ հետ։ Անուշիկ ջան, մերնեմ կյանքիդ կարասը մենց ամես են ալվարդի հետ մի քիչ մտերմություն էլի ստեղծվի։ Կարամ։ Հա, ցավը տանեմ, բա ոնց անենք։ Ես կանեմ։ Բայց խոսքին այնց կանես, որ սաղ տոշնի կլնի, չէ, անջան։ Հա, բա ոնց։ Ինչ պտի ասես, որ… Դե, կասեմ, որ դու շատ լավ տղա ես, քո մասին լիքը լավ բաներ կպատմեմ, ու հենց ինքը քեզ ճանաչի, աստոտ կուզենա քո հետ շփվի, իսկ հիմա ինքը չի ճանաչում ու բոլորիդ հետ խաղա անում։ Բայց ես… իրոք այնպես լավն եմ։ Ինչի՞ ծապիկ, որ դու ինձ չես ընդունում, այդ պետք ա պատճառ հանդիսանա, որ ես ասեմ, որ դու վատն ես։ Մի քանի բաժակ է սեփելու ծեփում ապրում։ Այդ ինչ այլ ռանդերդ խառնել ես, բան այլ է։ Հա, աղբեր, եղել է։ Արա աղբեր, այսօր Անուշիկը մի հատ ինձ խոտ արեց, զարմացած եմ մնացել ապրել։ Արա աղբեր, կան է, չսկսես ծապիկ։ Արա աղբեր, կարոչի, ապեք առաջի Անուշիկը նորմալ աղջիկը։ Ռճապիկ ասեցի չսկսես աղբեր։ Դեմքիդ մեկը ժպտմարը քեզի թվումը հրեշտակ այ աղբեր։ Արա ես ինչս ասում, Կարպիտ ջան, արախ ես այդքանը չեմ ճակում ապե։ Ինչ, ինչ որ մեկը կարա, այնա ժպիտով կամ կարծր խոսքով ինձ կտտի։ Բենը կտտել ապե, խոստացել ա քեզ մտերմասնի ալվարտի հետ ու կմտերմասնի ապե, բայց քանի ոչ թե քո սիրուն աչքերի համար ապեր, այլ կան իրա շահի համար, շահամոլ ու շահաշատ դարում ենք ապրում, ապե ջան, այսօր եթե մեկը դեմքից ժպտում ա, ուրեմն այդ արդեն վախենալու ապե, որտեվ չգիտես այդ անկեղծ ժպիտա, թե ինչ-որ բաներ ա ուզում ասի։ Արա լավ էլի աղբեր, ուր ես այդքան խորացել։ Ցավալի ա, բայց փաստալի։ Անցել ա ճղայնությունը։ Երևի, մտածել ես ինչ ես ասելու։ Հա, բա ո՞նց։ Եվ։ Եվ հեսակ մտնեմ տենամ հասնում ա թե չէ, նոր քեզ կասեմ։ Իսկ միգուցե ասեիր քննարկենք։ Չէ, կյանք, դրա կարիքը չկա, ես թվում ա կանստի։ Հյուրասենյակում ա։ Հա։ Մնացի։ Զորիկ ջան։ Արա։ Դու ես ի՞նչ տուխով տղա ես, հա։ Դու Զորիկ ջան, շատ կարևոր բան պիտի ասեմ քեզ։
Մենք հղի ենք ասում եմ մենք, Սոֆան հղի է։ Կողմոր մտնես թույն բան է բարը։ Ինչ։ Կեն գնայց ստոր։ Վարուշ դու ջադու բաներ ես հագնում, պիրամիդան ջարդեն կսարքեն քեզ պեդալով ծի։ Մամեն չեմ դիմանում։ Բայց դիմացի քիչ մնաց։ Սորին ջեղավ։ Որ քուր ջան ուզում ես ես իան գրկած տամեմ։ Գնում ես են, որցին առանձնացնում ես։ Սրանց հետո է դիպտը առանձին քնա։